Արդեն տևական ժամանակ է, չեմ ուզում ժամ հնչեցնել, որ չսխալվեմ, ատոք քնչական ծառայության քնիչները և ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավորության աշխատակիցները գտնվում են Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թոմասյանի բնակարանում։ Քնչական գործողության բուն էությունը պետք է կատարվի խոզարկություն, կա դատարանի որոշում։ Խոզարկությունը դեռևս չի սկսվել, քանի որ քնչական խմբի ղեկավարը խոչընդոտում է մեր իրավունքների ամբողջ ծավալով իրացմանը, մասնավորապես հնարավորություն չի տրվում ծանոթանալ ամբողջ ծավալով դատարանի որոշմանը պարոն Թոմասյանին և պաշտպանական խմբի անդամներից պարոն Միրան Պողոսյանին։ Ուրեմն մենք համապատասխան միջնորդություն ենք ներկայացրել, սա աննախադեպ պրակտիկա Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության մեջ, որ թույլ չի տրվում անձին որոշումը կարդալ, թույլ չի տրվում պրոֆեսիոնալ իրավաբանի որոշումը կարդալ։ Ինչով են պատճառաբանում։ Ուրեմն պատճառաբանություններ որպես այդպեսին չեն բերվում, չգիտենք, մեզ անհասկանալի, նորից եմ ասում, այնպիսի աննախադեպ իրավիճակ է, որ ես չեմ կարողանում մեկնաբանություններ վերել, թե ինչ մեկնաբանություններ կարող են որպես այդպեսին ավել, որ ինչ են արվում։ Հիմա ներողություն եմ խնդրում, հիմա այս պահին քնչական գործողությունը դեռևս սկսված չի։ Գործը ուրեմն այն գործի շրջանակներում է խոզարկություն իրականացվում, որ գործովոր պարոն Թոմասյանը ներգրավված է որպես մեղադրյալ։ Ես ասեցի այսքան։ Պարոն Թոմասյանը ներսում է, պարոն Մակինյան փնտրել պարոն Թոմասյանին։ Փաստաթղթեր են փնտրում։ Պարոն Թոմասյանը ներսում է, այո, բնակարանում է քնչական գործողություն։ Բնակարանում է, իր բնակարանում է անձը։ Քնչական գործողությունը որպես այդպեսին հարգելիներս չի սկսվել։ Հնարավոր է այսպես անթաձգձգի չսկսվի։ Ուրեմն պաշտպանական մեր իրավունքը ամբողջ ծավալով պետք է իրացվի, մենք թե գրավոր թե բանավոր միջնորդել ենք քնիչին, հնարավորություն տալ ծանոթանալ, հնարավորություն տալ պատճե ստանալ այդ որոշումից, տեսեք հարգելիներս, մենք իրավունք ունենք օրենքով սահմանված կարգով դատարանի որոշում բողոքարկել։ Ո՞նց կարող ենք բողոքարկել մի դատավարական փաստաթուղթ, որի պատճենը մենք չունենք։ Ո՞նց ենք բողոքարկում, հա՞, ասենք մենք հիշ 4-5 թերթ փաստաթուղթը հիշողությամբ ենք ողոքարկելու, այս ինչ պրակտիկա է։ Չեն դրամադրում։ Պատճառաբանություններ չկան որպես այդ։ Մենք ընթերցեցինք, քնիչը ասենց պահում է ձերքին, ընթերցեցինք, դուք լսեցիք։ Պարոն Պողոսյանին այդպես է պատճառ։ Ես ինքը ծանոթացել եմ։ Այսինքն ի՞նչն եք ընթերցել, պարոն Մարտինյան։ Ես չեմ ընթերցել։ Դատանի որոշումը քնիչը պահում է ձերքին, ասես ընթերցեցի, դուք ծանոթացել։ Ես ինքը ծանոթացել եմ, բայց մեզ հնարություն չի տրվում պատճե ստանալ։ Այս դատավորակ չկա, այդպիսի դատավորական ընթացակար, ուրեմն եկեք արձանագրենք հետևյալը։ Ինչ դատավորական փաստաթղթի դատավորության կողմը կարող է ծանոթանա, կարող է պատճե ստանալ, դա միանշանակ ակտուալացիկ է քրեական դատավորության մեջ։ Կան դատարանի որոշումներ նաև այդ մասին պարզ նշված, մենք քնիչին այդ մասին անընդհատ թե գրավոր, թե բանավոր, հորդորներով, միջնորդություններով անհոգող ծառայությունը կատարում է իր հանձնարարությունը։ Մենք իրականացնում, որովհետեւ պարոն Թոմասյանը դեռևս չի ծանոթացել որոշմանը։ Այսինքն պարոն Թոմասյանը թույլ չի տալիս սկսել գործողությունը։ Հարգելիներս, քնչական գործողությունը սկսվում է դատարանի որոշումը, որոշմանը ծանոթանալուց հետո, այն սեղ փաստացի, նաև ես ուզում եմ արձանագրենք հետեւյալը, որ կրկին անգամ պարոն Թոմասյանի իրավունքներից խախտում։ Այսինքն մենք հիմա էլ բնակարանի անձեռնմխելիության իրավունքներ խախտում։ Սա էլ է քրեական հետապնդման ուղղված գործողություններից մեկը։ Ներողություն եմ խնդրում, այս պահին այսքանը ես բարձրանամ, նոր ինֆորմացիա ունենալու դեպքում ձեզ փոխանցեմ, շնորհակալ եմ բոլորիս։ Գաղտնալսումների մասով կարող եմ մնացածի վերաբերյալ առանձին մենք պաշտպանական խումբը ավելի լայն հայտարարություններով բարոմաստիամ հանդես կգա։ Շնորհակալություն։